Ծովակի ֆուտբոլի փոքր խաղադաշտում տանտերերը համայնքի 5-ից 7-րդ դասարանցիներն են։ Ձևավորված 7 թիմեր եկել էին միմյանց դեմ մրցելու։ Իդեպ թիմերից մեկում ընդգրված էին նաև աղջիկներ։ Միջդասարանային առաջնության նախաձեռնությունը համայնքապետ Արանինն էր։ Այսօր երեխեքը ակտիվանում են, փորձել ենք երեխեքին հավաքենք մեր շուրջ, ավելի շատ, որպեսզի փողոցից կտրենք մեր աչքի առաջ լինեն, եւ հուսով եմ, որ ստացվում է, որովհետեւ երեխեքը մեծ սիրով են գալիս, ցանկալի է, որպեսզի մարզային միջոցառումներ լինի, որին մեծ սիրով կմասնակցենք, եւ ինձ թվում է կարելի է այս սրա վրա մեծ ուշադրություն դարձնել եւ փորձել մարզային համայնքային ֆուտբոլը զարգացնել։ Ըստ համայնքի ղեկավարի, ֆուտբոլը շնորհիվ այս խաղադաշտի համայնքում նկատելի զարգացում է ապրում փոքրերի շրջանում։ Նա լավատես է եւ ուզում է հավատալ, որ պատանի ֆուտբոլիստների շարքերում են ապագա Մեսին, Ռոնալդուն, Մխիթարյանը։ Ուստի իրենք պետք է անեն հնարավորը, որպեսզի պատանի ֆուտբոլիստները մարզվեն ավելի լավ պայմաններում, մասնակցեն ավելի հեղինակավոր մրցաշարերի եւ կարողանան դրսեւորել իրենց ունակությունները։ Մարզում են շաբաթական 2 օրով, 2 ժամով, պարապում են երեխեքն, արդյունքն արդեն զգացվում է, կան շատ շնորհալի երեխեք։ Եթե պայմաններ լինեն, երեխեքն ավելի լավ արդյունքների կհասնեն։ Մրցաշարում հաղթող ճանաչվեց 5-րդ դասարանի թիմը, 2-րդ տեղը գրավեց տղաների եւ աղջիկների հավաքական թիմը, 3-րդ տեղում էր 6-րդ դասարանի թիմը։ Ցուցադրական ելույթներով հանդես եկան ծովակի կարատեի խմբակիցները։ Մրցաշարի ավարտին համայնքի ղեկավարը շնորհակալագրերով եւ հուշանվերներով պարգևատրեց պատանի ֆուտբոլիստերին եւ կարատեիստերին, նրանց մաղթելով հետագա հաջողություններ մարզային, հանրապետական կամ միջազգային մրցաշարերում։ Տիգրան Ուակմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։